Եկել են, ծխել են, սիգարետի մեջինը թափել են, սենց սուտ եմ ասում, հարցուկով չորացել են, ունեմ ապացույցներ, նաև սերմերը կայի մոտ, որ իր անգերը տվեց իրան, ասեց ապեր վերցրա, Մարսելա, լավ, հարուր տոկոսանով շարը հանում, որովհետև եթե նա մայրա, նա իրա սիգարետի համար չի գնա խանուչիքի երեխում, ձերն է նոլորի ու բոքսով խպի հետ երեխայքիտը ջարդի։